Լոնար ստեղ ես թխվածքում։ Բարև ձեզ երեխեք, եկեք տնան ոնց եք։ Բարև եղբայր։ Բարև, լավ եք։ Հա, մի րոպե։ Հա։ Մի րոպե թխված։ Երեխեք եկեք, մի րոպե եկեք ստեղ հերթ պահենք, որ կարողանանք նորմալ։ Ահա։ Մի հատ հետ կանգնեք, ով որ ուզում է գավի, հիմա արի, ով որ ուզում է նկարվի, բայց բանը բացած պահեք, որ շատ ժամանակ չվերցին։ Մենք ես կոնգր կարել եմ, արի առաջին, դուրս արվից, մի վարկյան, չէ, մի վարկյան։ Սենց դուրս Բայց այսպես կանեք կամերայի մեջ Մոտեցի Մի հատ էլ դուրս Давай. Ասապտի գելի Լենա Լավ եք նկարվում եք Պահին Նկարել եմ Ես մեզ նկար եք էլի Ես հեռախոսով էլի Նենց դուրս արի Եղբայր, էդ ինչ ես արեց Բարև եղբայր, լավ եղբայր Էդ ինչ ես արեց ձեռը, տարի, լարի Բարի մինչև ախորն է սպասում Ով է նկարում Հա Երեխեք, ով որ նկարում ապարատները, հեռախոսները բացած Լավ եղի, եղբայր ջան Նենց դուրս արվի Վերցրու, ես էլ վերցրու եղբայր Լավ եղի Ինչ եք ուզում անենք Մի հատ կարևոր հարց ունեմ, շատ էի երազում ձեզ տեսնել ու վիճակեց Եթերից կվերցնես, քիչունես հեռախոս, թռի Դե գուցե ասեք տեղից, միջև նկարվում եմ ես երեխեքի հետ Մերսի շետ Սանգնի հետ ընկերներով կփոխանցեք Այդ ինչ է աղը ձեռքդ Ընկելա Այս ես դուրս արի, հա ծավուտանում ես կեզ գույշ դուրս Ես Կոմով դուրս արի, միս կողմով դուրս արի, միս կու այդ Երեխեք պրծեք Սպասի թրոք Նկարվում ես? Դե արի կանգնի Այս կոմով դուրս արի արի Մերսի Նկարում
Խնդրեմ։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, ես Տիկին Անժելան եմ, Հայաստանի քաղաքացի եւ Ռուսաստանի քաղաքացի։ 30 տարի ապրելուց հետո հետ եմ վերադարձել Հայաստան, հայրենիք, որտեղ ինձ հայրենիքը կանչել է։ Ես ունեմ առողջական խնդիրներ, 69 տարեկան եմ։ Հիմա ես հունվարի 16-ին երեխես աղայրա էր տվել Ռուսաստանում, գնացել եմ, հետ եմ եկել։ Հիմա դիմում եմ, ինձի չեն ընդունում։ Նայեցա, Տիկին նախարարը ստեղ ինքն է զբաղվում։ Բայց 6 ամիս, հիմա իմ աղջիկս պետք է այնտեղ ծննդաբերի, նորից գնալու։ Բայց հիվանդը պետք է այդքան։ Չէ, հիվանդը չէ, Հայաստանի Հանրապետությունում ռեզիդենտության որոշակի ցենզ է Դա սահմանվում։ ճիշտ չի, Ճիշտ որոշում է, որովհետև նախ Հայաստանի Հանրապետությունում մշտական բնակություն ունեցող մարդկանց հարցերը պետք է լուծենք, հետո եկածների, հետո եկաք 6 ամիսը լրացավ, լուծվում է այդ հարցը։ հիմա այդքան պետք է սպասեմ։ Բա որովհետև կներեք, ով որ ստեղ չի աշխատել, այդքան հարկ չի վճարել, էս չի արել, 6 ամիս Ես աշխատել եմ սովետական ժամանակ։ Հա, շատ լավ, 6 ամիս պետք է համոզվենք, որ դուք մնում եք Հայաստանում, որ ներգրավվեք։ Այսինքն հասկանում եք, ես համաձայն չեմ դրա հետ։ մենք հարգանքով ենք վերաբերվում, բայց որևէ որոշում ինքը անսահմանափակ չի, ինքը միշտ որոշակի շրջանակ է ունենում։ Այսինքն եթե շրջանակ չգծենք, նշանակում որոշում չի Հիմա լինի։ եթե ես նորից գնամ, հիմա, ասենք մայիսի 20-ին գնամ, էլի 6 ամիս պետք է սպասեմ, գնամ։ Այդ չգիտեմ։ Հայաստանում 6 ամիսը լրացավ, ձեր բնակության օրերի 183 օրը հենց անցավ, ձեր ապահովագրությունը Ուրեմն ես չեմ կարող օգտվեմ դրանից։ Բա հենց այդ ամբողջ իմաստը, եթե դուք այդքան հաճախ գնում գալիս եք Հայաստան, մնացեք Հայաստանում։ Բա երեխեքս։ Երեխեքն էլ թող գան Հայաստան։ Գալիս են, եկել են, պրոստը Բա այդ ամբողջ խնդիրը, բա մենք շահագրգռություն ենք ստեղծում, որ մարդիկ գան եւ ոչ թե գնան։ Բա եթե տենց աշխատի մարդիկ կգան մի շաբաթ։ Ես եմ շնորհակալ կներեք, որ տենց է, բայց մենք ուզում ենք դուք գաք։ Ես եկել եմ, մնում եմ։ Չէ, գոնե 6 ամիս մշտապես։ Գնացեք մի քաղաքացի։ 2 օր գնացեք արձակուրդ հետ եկեք այդ դեպքում։ Երկու օրն էլ չի օգնում, դե այդ 2 օրով եմ գնացել։ 2 օրը կօգնի։ Վաբշե չէ, չգնամ։ 183 օրից ավել 1 տարվա մեջ Հայաստանում պիտի ավել։ 100 թամ, բայց օրը 360 քանի օրը, շապ։ Դի անկապ գնամ կամ գնամ։ Դե հիմա էլ եք գնում գալիս ոնց որ։ Մի քիչ գրաֆիկով գնացեք եկեք։ Գնացեք։ Հա, արի, խվածք դուք։ Համեցեք։ Չես ուզում։ Շնորհակալ եմ։ Դավիթը դստեղ Հեսա հետևից գալիս են անդադ։ Գնացինք։ Ուր ենք գնում հիմա, ուղղակի քայլում ենք։ Քայլենք ժողովրդի մոտ։ Լեոնարդ, թխվածք դուր։ Վերցրու ես։ Լեոնարդ, թխվածք դուր։ Վերցրու եղբոր։ Քարտեզն էլ։ Ուշադիր։ Ես այգին եղել է արդեն։ Այն վերևից չեք սկսել։ Էսի սանքել են այգին, նոր։ Օգնականից մոտեցեք են։
սկսենք, չէ՞ մի անգամից, էլ սպասելու կարիք։ Հա նորմալ է, ասում եմ սկսենք, չէ՞, սպասելու կարիք չկա։ Հազիվ Անդրեևը չի սկսել։ Բարև ձեզ, եղբայրից վերցրու։ Եկեք սկսենք, քանի Անդրեևը չի սկսել։ Քանի Հոպես, լավ չի բա։ Բայց ինչ գլխարկ դնեմ։ Խված կտան, քարտես, բայց երեխեք։ Երեխեքին վերջին, Բարև ձեզ։ Հետո։ Մաշինյան բարի ձեզ արկայջիկի մաման են, կիրովական ուջեք։ Ուրախ եմ։ Միկրոֆոն։ Մեծամոր մի քիչ ձայնը բարձրացրեք, ձայնը։ Մեծամոր խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ, սիրելի մեծամորցիներ, ողջունում եմ բոլորիդ։ Ես շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար եւ այսօր մենք շարունակում ենք նախընտրական քարոզարշավը 2026 թվականի ընտրությունների եւ գիտեք ինչ ես ուրեմն արդեն հեսա կլինի 20 տարի քաղաքականությամբ եմ զբաղվում եւ ես չեմ հիշում այսպիսի առիթ ինչ նկատի ունեմ ես այսօր նախընտրական քարոզարշավը բայց նախընտրական քարոզարշավին եկել եմ իրականում ձեզ մի շարք շնորհավորանքներ փոխանցելու համար առաջին շնորհավորանքը կապված է մասնավորապես նրա հետ, որ 2026 թվականին առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ Հայաստանի Հանրապետությունում թոշակառուների թոշակը այնքան է, որ մեր սիրելի թոշակառուները կարող են, ինչպես ասում են, ծայրը ծայրին հասցնել։ Սա մեր նպատակը չի բարձրագույն, որ թոշակառուն ծայրը ծայրին հարցնի։ Նկատի ունեմ մենք չենք մտածում, որ թոշակառուն է ծայրը ծայրին հասնում, որևէ վերջ։ Բայց ես ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականին, երբ որ ես վարչապետ եմ եղել, Հայաստանում նվազագույն թոշակը եղել է 16000 դրամ։ 16000 դրամ։ 16000 դրամը բավարար չէր 18 թվականին, որ թոշակառուն թեկուզ հաց ու պանիր առնելով, հաց ու պանիրով սնվելով, ամիսը սկսի եւ ավարտի։ Մենք 18 թվականին եկել ենք եւ առաջին գործողություններից մեկը որ արել ենք, նվազագույն թոշակը կրկնապատկել ենք, 16-ից դարձրել ենք 32000 դրամ։ Բայց նույնիսկ դա ժողովուրդ ջան, բավարար չէր, որպեսզի թոշակառուն իր թոշակով թեկուզ հաց ու պանիր առնելով իր սննդի հարցը ամսվա սկզբից առաջի օրը վերջին օրվա հարցը լուծի։ Եվ 2022 թվականին է, որ մենք ի վերջո նվազագույն կենսաթոշակը համապատասխանեցինք նվազագույն պարենային զամբյուղին։ Դա նշանակում է, որ մենք 2022 թվականի կարծեմ հուլիսի 1-ից էր թոշակը դարձրինք այնքան, որ թոշակառուն մի ամսվա սննդի փողը կարա ամսի 1-ից մինչև ամսվա վերջը գոնե սննդի հարցը լուծի, չեմ ասում եսի միջ, բայց առնվազն
առողջապահության նախարարության ստանդարտով մենք հնարավորություն ունենանք այդ հարցը լուծել։ Ժորժան, մի րոպե, խնդրում եմ սպասեք։ Դուք գիտեք խոսքը Գեղարքունիքի մարզում հրդեհի արդյունքում զոհված մեր զինծառայողների ծնողներն են։ Ես խնդրում եմ, մենք եկեք հարգալից վերաբերենք։ Շատ լավ, եկեք հարգալից վերաբերվենք։ Թողեք տարի երեխա պահեցի, տվեցի ես բանակի, ուրայի երեխեն, ինչի տարակ 15 երեխու վառեցիք, բերեցիք, տվեցիք իմ երեխուն, փոխեք տարակ, իմ երեխեն միակ քչացած ատամջում, դիաբերանի մեջ, իսկ դուք 12 հացկեց իմ երեխեն արթուն ա եղել, 20 պակաս դեպ եղել ա, ասում են մի կոպեի բաժակով, որ ես քո վրա բենզին լցեմ, դու կվառվես, ես էլ չեմ վառվի, ինչի 15 երեխու վառիք, Տիկին, պատասխան տամ։ Դուք հարցը ավարտեք, ես պատասխանը կտամ։ Ես 15 երեխու կողմից խոսում եմ, դուք վառեցիք 15 երեխուն, ձեր կեղտերը ծածկելու համար, ես իմ երեխուն եմ ուզում, ինձի ոչ մի բան պետք չի, ոչ թոշակ, ոչ աշխատավարձ, ոչ մի բանի լափելով, դուք ոչ մի բանի չեք հասնի, ես իմ երեխուն եմ ուզում, ես շատ տաճակով 18 տարի գայլել եմ այդ երեխու հետ, ուրա իմ երեխեն, ես եք սևավոր դարձրիք մեզի, խեի կարաս ասես, ես չեմ հագստանում, ես գիշերը հարցում լաշկերից իմ երեխին եմ ուզում, ոչ մի բան պետք չի, դուք տարած մեր երեխեքին վարիք, ողջին տարած մերիք դնիք իմ առաջը, իմ երեխեն ատոմնի սիրում էր, ոչ մի արի, ես նոխում եմ կեզնից, սխում եմ կեզնից, դուք իմ երեխեն դոշ տված, դպրոցի մոտից եք ով գնացեք, դպրոցի մոտից իմ երեխեն, ձեզ, ես էլ եմ ընտրել, երկու անգամ ձեզ եմ ընտրել, բայց անիծում եմ այն օրը, որ ես ձեզ ընտրել, որտև դուք իմ երեխի մահվան պատճառը դարանք, դուք սպանիք է 15 երեխուն ու այսօր եկել եք, ասում եք թոշակ բարձրի մանկապարտեզ զարկի, դպրոց զարկի, ինչի համար եք դպրոց զարկը, որ թուրքերը գալ լծվեն, դրա համար, ես չեմ ուզում իմ քյորբա երեխեն թուրքի բաժին դառնա, ես չեմ ուզում, որ իմ երեխեն թուրքերի հետ ամուսնանա, չեմ ուզում, ես ուզում եմ իմ երեխուն, կարաս իմ երեխուն բերես, ինձ քեզնից ոչ մի բան պետք չի։ Դուք ավարտեք ես կարձագանք։ Ես 18 տարեկան երեխա եմ գրկել, պահել եմ, մեծացրել իա հետ քայլել եմ, ու այսօր իմ երեխան չկա, ես իմ երեխան եմ ուզում, 15 երեխուն եմ ուզում, որ դուք 10 րոպեվա մեջ վառեցիք, ես ապացույցներ ունեմ, իմ երեխան 12 անցքեզ արթուն ա եղել, իսկ այսօր 11-ին 20 պակաս դեպքն եղավ, դուք որ հելակ հայտարարություն Շատ լավ, ավարտեք ձեր ասելիքը, իմ ասելիքն են, դուք ինչքանով եք վստահ, որ այդ երեխեքը մնացին վառման դուրս չեկան, դուք հելակ հաջորդ օրը հայտարարություն արեցիք, որ այդ երեխեքը չկարացան մի սուրճի բաժակով բենզինը լցրեց, այդ սպայա ինչ գրողա արածով իբր թե երեխեքը մնացին այդ ամեջ Ես հիմա կարձագանք եմ, ավարտեցիք Ուրեմն ժողովուրդ, դուք գիտեք այդ դեպքը 15 մեր զինվորների դեպքը եւ գործը հիմա դատարանում է եւ դրանից հետո Դե լավ տիկին հասկացանք, հա։ Ես դրանից հետո կորպուսի հրամանատարը ազատվել է, բազմատասնյակ պաշտոնյաներ ազատվել են աշխատանքից եւ հիմա դատավարություն է գնում եւ դրանք դատվում են։ Ես իհարկե հասկանում եմ ծնողների հուզմունքը, իմիջիայլոց այդ ազատված
Սպաներից մի մասն է կորպուսի հրամանատարի տեղակալը, հիմի ընդդիմադիր ակտիվիստ է, ինչի չեք գնում ընդդիմության հարավակներին անում։ Մաղսուդյան կոչվածը ընդդիմադիր ակտիվիստ է եւ բոլոր հնարավոր տեղերում միանք ինչի չեք գնում Մաղսուդյանին։ Ինչի չեք գնում։ Ինչի չեք գնում, ես դրանց եմ ազատել աշխատանքից, որ իրանց աշխատանքային պարտականությունները չեն կատարել եւ հանել բռնդել են բանակից դրանք։ Ում եմ ընդունել աշխատանքի, բան չեք գնում ընդդիմության հարավակներին, չգիտեք որ Մաղսուդյանը ընդդիմության առաջնորդներից մեկն է։ Ոչ, ձեզ դուք չեք գնում, դուք գիտեք ովքեր են մեղավորները եւ դատավարություն է գնում, Ես խոնարհվում եմ ձեր առաջ, բայց թուրքեր ստեղ չասեք, այդ կալուգացու վճարված նարատիվները ստեղ չասեք ընդհանրապես, ես ձեր սուքը հարգում եմ, ձեր սուքը մեր սուքն է, ես խոնարհվում եմ ձեր զավակի հիշատակի առաջ, Ինչ? Չէ, ես ուրիշ դեպք է ժողովուրդ, ես Վարդենիսում հրդեհ էր եղել 15 հոգի եւ ես ծնողների մի անգամ թե մի քանի անգամ ընդունել եմ, իրանք ինչ-որ վարկած ունեն, որ ինչ-որ ուրիշ բան է տեղի ունեցել, ոչ մի ուրիշ բան է տեղի չի ունեցել, ասում եմ ես կորպուսից հրամանատարից ցած Պաշտպանության նախարարության պաշտոնյան հակահրդեհային պատասխան տասնյակ մարդկանց հանել եմ գործից։ Եթե ես եմ արել ինչ-որ մի բան, ինչպես տիկինն ասում, դրանք հիմա կես ընդդիմության շարքերում են, թող գնան ելույթ ունենան, ասեն ես այդ ինչ եմ արել, այդ իրանք են արել եւ պիտի դատվեն, այո։ Եվ Ժորժ ջան, ելի եմ ասում, ես հարգանքով եմ վերաբերում, բայց դեպք հասկանում եք, դեպք այսինքն այդ մարդիկ այդ աշխատանքը չեն արել, հրդեհ է տեղի ունեցել եւ ցավալի իրականություն է տեղի ունեցել։ Եվ մենք այդ ենք ասում, եւ դրա համար ենք ասում, մայիսի 28-ին բոլորիդ հրավիրում ենք Հանրապետության հրապարակ, որպեսզի դրա համար ենք մենք տանում եւ Հանրապետությունում տասնյակ ամրացված շրջաններ է կառուցվել։ Գնացեք տեսեք, այսօր ամեն օր զինվորների տասնյակ հարազատներ մեզ մոտենում են, պաշտպանության նախարարին են մոտենում, ինձ են մոտենում, ուր եթերում ասեն, եւ ասում են շնորհակալություն, որ բանակում ծառայության պայմանները փոխել եւ դարձրել եք այդպիսի։ Տասնյակներով շնորհակալություն են հայտնում։ Եվ այո, ես ասում եմ այսօր Վանի Քոչարյանի Սերժի եւ այդ բաների, Մաղսուդյանների եւ մյուսների, որոնք դուրս էին եկել եւ այսօր էլ ընդդիմության ամենաակտիվիստը, չգիտեմ, բանի Քոչարյանի կողմնակից է, իրանք չգիտեն, որ կորպուսի հրամանատարի տեղակալ չէր այդ ժամանակ, այդ առիթով եմ ես գործից անել, կորպուսի հրամանատարի տեղակալ էր, այսօր ընդդիմության ակտիվիստներից է, մի անգամ բա ինչի չեք գնում, չգիտեք, որ Մաղսուդյանը Քոչարյանի հավաքներին է մասնակցում, Կալուգացի օլիգարխի հավաքներին է մասնակցում, չգիտեմ Գագիկ Ծառուկյանի հավաքներին է մասնակցում, ինչի չեք գնում ասում, կամ դատավարություն է գնում, դատավարություն եւ լուսաբանվում էլ է, մեղավորները այսօր կանգնած են դատարանի առաջ։ Ես էլ եմ ասում, հարգանքով, ես խոնարհվում եմ, ես ընդունում եմ, որ պետությունը մեղավոր է այդտեղ, պետությունը իր պարտականությունները պատշաճ չի կատարել, դրա համար տասնյակ զինվորականներ աշխատանքից հանվել են։ Եվ այո, Ժորժ ջան, սուքը սուք, ցավը ցավ, բայց չի նշանակում, որ հանրապետությունում պետք է կյանքը դադարեցվի։ Ես համաձայն եմ, որ պետք է հասնել արդարության եւ արդարացության։ Եվ ասում եմ, բոլոր են մարդիկ, ում ես աշխատանքից անել եմ, այդ դեպքի առիթով չեմ էլ թողել լուսանա, ես գիշերը ժամը, չգիտեմ քանիսին գնացել եմ կառավարություն,
Հենց աշխատանքային օրը սկսել է հրամանները իրար հետևից հրապարակվել է, իրար հետևից հիմա այս թիվը չեմ իրի, տասնյակ մարդկանց ես աշխատանքից ազատել եմ, որոնք իրանց պարտականություն, կորպուսի հրամանատարից սկսած տեղակալներով եւ մնացածով ՊՊՆ հակահրդեհային ծառայության պետի եւ այլն։ Եվ հիմա դրա շուրջել էլի հերթական դավադրությունն են կառուցում, որը բացարձակապես իրականության կապ չունի։ Ասում եմ, այդ մարդիկ հիմա անդիմադիր են։ Եթե մի բան ա եղել, մենք ինչ-որ բան փոխում ենք, թող կանգնեն ասեն։ Ամեն օր մեղադրանք են հորինում։ Լավ առիթա հորինելու հերթական մեղադրանքը, բան չի չեն մեղադրանք հորինում, որովհետև հնարավոր չի մեղադրանք հորինել, որովհետև այդ մեղադրանքը մտածածին է։ Եվ ուրեմն ժողովուրդ ջան, այո, ես այսօր եկել եմ ձեզ մի շարք առիթներով շնորհավորելու։ Եվ այն, որ այսօր Հայաստանի Հանրապետության կենսաթոշակառուները ի վերջո կարող են ոչ միայն հացի, այլև նվազագույն սպառողական զամբյուղին համապատասխան թոշակ են ստանում։ Դա շատ կարևոր ձեռքբերում է եւ շնորհավորելու բան է, որովհետեւ մեր թոշակառուների շենքերը, այդ շենքերի մեծ մասը այդ թոշակառուների աշխատանքի օրոք է կառուցվել։ Եվ մենք սրանով մեր հարգանքի եւ գնահատանքի տուրքն ենք մատուցում մեր թոշակառուներին։ Սրան գումարած առողջության ապահովագրությունը այսօր տասնյակ, հարյուրավոր, հազարավոր թոշակառուներ վիրահատությունների են ենթարկվում, որոնց հնարավորությունը այլ պայմաններում պարզապես չէին ունենա։ Եվ սա շնորհավորելու առիթ է, ես շնորհավորում եմ այդ թոշակառուների զավակներին, ով որ տարիքով ծնող ունի, բոլոր այդ մտահոգության մեջ են, ասում են, բա որ մի բան լինի, մենք ոնց ենք այս հարցը լուծելու։ Մենք եկել ենք ասելու, որ ձեր պետությունը ձեր կողքին կանգնած է, եւ ձեր խնդիրը պետության խնդիրն է, եւ պետությունը լուծել է այդ խնդիրը։ Մենք 300 դպրոց 500 մանկապարտեզ ենք կառուցում այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Մենք Արմավիրի մարզում 40 դպրոցի եւ 70 մանկապարտեզի ծրագիր ենք իրականացնում, որպեսզի մեր երեխեքը պատշաճ կրթություն ստանան, որպեսզի մեր երեխեքը կրթություն ստանան եւ կարողանան լավ ապրել։ Մենք այսօր կիլոմետրերով, այսօր նայում եմ 300 քանի կիլոմետր մենք ջրագիծ ենք կառուցել Արմավիրի մարզում։ 300 քանի կիլոմետր ջրագիծ են կառուցել, 320 թե ինչ, հարյուրավոր կիլոմետրեր ճանապարհներ են կառուցել, որովհետև մենք եկել ենք արձանագրելու, որ Հայաստանի Հանրապետությունում մաքարման, գոյատևման դարաշրջանը ավարտվել է։ Մենք եկել ենք ձեզ շնորհավորելու, որ Հայաստանի Հանրապետությունը մուտք է գործել ապրելու, կյանքը վայելելու դարաշրջան, եւ դեպի այս դարաշրջան ենք մենք մտնում այսօր 2026 թվականի մայիսին։ Նաեւ արձանագրել ժողովուրդ ջան, թե մենք այդ ամեն ինչի հաշվին ենք առել։ 2018 թվականի հեղափոխությունից հետո 66 միլիարդ լրացուցիչ գումար ա մտել դոլար Հայաստանի Հանրապետության պետական բյուջե։ Որտեղից այդ գումարները։ Դրանք են գումարները, որ նախկինում գնում էին օլիգարխների, Քոչարյանի, Սերժ Սարգսյանի գրպանները։ Մենք հեղափոխությունը կտրեց նրանց գրպանների պարունակությունը եւ դա պատճառը, որ նրանց վնգոցն է դուրս գալիս, որովհետեւ նրանք հասկանում են, որ այդ պայքարը հասնում է իր վերջին հանգրվանին։ Ֆինանսների նախկին նախարարի Միացյալ Նահանգներում ձեռք բերված ապօրինի առանձնատունը արդեն իսկ վաճառված է եւ սկսվել է process-ը այդ բնակարանի տան գնի 70%-ը Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի փոխանցելու։ Կոպեկներով ձեռք բերված Հայաստանի էլեկտրական ցանցերը, որը կալուգացի օլիգարխը կոպեկներով ձեռք էր բերվել, արդեն իսկ դե ֆակտո պետական սեփականություն է եւ առաջիկա ամիսների ընթացքում դե յուրե նույնպես կդառնա պետական սեփականություն եւ նրանց վնգոցը դրա համար է դուրս գալիս, նրանք իրենց գողացածը վերադարձնելու համար են դուրս եկել քաղաքական պայքարի եւ շատ կարեւոր է, որ դուք այս ամենի շատ լավ հասկանաք,
Զանգեզուրի պլնձամոլիբդենային կոմբինատը 2021 թվականի նախընտրական արշավում հունիսին ես մարդկանց ձեզ խոստացա, որ շատ արագ Հայաստանի Հանրապետությունը փայ մտնելու, փայ ունենալու Զանգեզուրի պլնձամոլիբդենային կոմբինատում։ Ընդամենը ամիսներ հետո այդ դա տեղի ունեցավ։ Եվ Զանգեզուրի պլնձամոլիբդենային կոմբինատը 2018-ից 2026 թվական 300 միլիարդ դրամով ավելի փող է վճարել պետական բյուջե, քան նախորդ 8 տարվա շրջանում։ 300 միլիարդ։ Այս են փողն որ մտնում էր քրյա օլիգարխի քոջարանասերժական կլանի գրպանը։ Ավելին ասեմ, ընդամենը վերջերս Կոտայքի նախին մարզպետ Կարապետ Գուրոյանի առանձնատունը շքեղ դղյակը, չգիտեմ հեռուստացույցով տեսել եք թե չէ, որը նաև Գագիկ Ծառուկյանի փեսանա, այլևս ոչ թե իր սեփականությունն է, այլ ժողովրդի սեփականությունն է, որովհետև դրա նկատմամբ գրանցվել է պետական սեփականություն։ Աղքսի շենքը, որը Երևանի ամենաթանկ եւ ամենահայտնի շենքերից է, վերադարձվել է պետական սեփականությունը։ Այսօր տասնյակ համայնքներում հազարավոր հեկտարների այգիներ, զբոսայգիներ, մանկապարտեզներ Դիլիջանում, Երևանում, ամենատարբեր տեղերում վերադարձվել է պետությանը եւ այդ թվում 500 մանկապարտեզը այդ տրամաբանությամբ վերադարձված մանկապարտեզներն են, որոնք կառուցվում են եւ մենք գողացածը վերադարձնում ենք մեր երեխաներին։ Եվ սա շնորհավորելու առիթ է։ Եվ ելի եմ ասում, վերադառնալով բանակին, այսօր պաշտպան հայրենիաթ ծրագիրն է ներդրված բանակում, 18 տարեկան զինվորները զորակոչվում են բանակ, 6 ամիս վերապատրաստում են անցնում, պայմանագիր են կնքում, հերթապահությունից դուրս բնակվում են, քնում են իրաց տներում, երբ որ մարտական հերթապահություն չեն, գնում են իրաց տանն են քնում, եւ ամիսը 300,000, 400,000, 500,000, 600,000 դրամ իրանց տուն աշխատավարձ են տանում, եթե նախկինում ծնողներն են ստիպված կոպեկ արել երեխեքին գրուպ առնել, ներքնաշոր առնել, սնունդ ուղարկել, այսօր մեր զինվորը իր տունը, իր ծնողների տունը պահում, այսօր մեր զինվորները ավտո են առնում, քշում, տուն են առնում, տուն են ռեմոնտ անում։ Ավելին, մենք 2026 թվականից, թե 25 թվականից Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիա ընդունված եւ ավարտած բոլոր շրջանավարտներին, ովքեր սպայական կոչում կստանան եւ կանցնեն ծառայության, պետությունը երաշխավորում է բնակարան, այդ բոլոր զինվորների, այսինքն բնակարանային հարցը մենք այս գլխից ենք լուծելու։ Ավելին ասեմ, մենք հերթացուցակ կա 2000-ականների սկզբից ձևավորված, որ պետությունը պարտավոր էր զինծառայողներին, զոհվածների ընտանիքներին բնակարաններ տան։ Այդ հարցը չի լուծվել եւ պարոն Պապիկյանը ստեղ է, գնաց։ Մի քանի, ուզում եմ հիշեմ քանի ընտանիքի մասին է խոսքը, վերջը շուրջ 700 զինծառայող ընտանիքի նկատմամբ պարտավորությունը, որ չէր կատարվել Սերժի եւ Քոչարյանի ժամանակներից, կառավարությունը որոշում է կայացրել, արդեն ֆինանսավորով հատկացրել ենք, առաջիկա 4 տարիներին բոլորը կստանան բնակարաններ, Եվ այո, բանակի բարեփոխումների անհրաժեշտությունը մենք հասկացել եւ գիտակցել ենք, այդ թվում Վարդենիսում տեղի ունեցած շատ ցավալի իրադարձության բերումով։ Բայց ես էլի եմ ասում, այսօր մենք որապկապես բոլորովին այլ բանակ ունենք։ Դուք վիճակագրությունը կտեսնեք, որ բանակում ոչ մարտական պայմաններում զոհվածների եւ վիրավորների թիվը շարունակաբար նվազում է։ Եվ ավելին ասեմ, արդեն 2 տարի Հայաստանի սահմանին մենք ոչ մի զոհ, ոչ մի վիրավոր չունենք, ժողովուրդ, ոչ մի զոհ եւ ոչ մի վիրավոր չունենք։
Ես 2025 թվականը առաջին օրացուցային տարին ա եղել, որ հունվարից մինչև դեկտեմբեր մենք ոչ մի զոհ չենք ունեցել։ Պատկերացնում եք, մեր անկախության առաջին ամեն տարի մենք ունեցել ենք զոհեր եւ վիրավորներ, եւ նրանք ասում են մեր ժամանակ խաղաղություն ա եղել։ Եկել մի տիկին, որը Ղարաբաղից էր, էլի մեզ մեղադրում էր Ղարաբաղը ծախելու ազնելու մեջ, ասում էր մենք 30 տարի խաղաղ ապրում էինք։ Ասում են ո՞նց եք խաղաղ ապրում, ասինքն սահմանին զինվոր էր զոհվում, դուք խաղաղ ապրում էիք, ո՞նց եք խաղաղ ապրում, ո՞նց կարելի է ասել, որ խաղաղ էինք ապրում, եթե սահմանին ամեն տարի զոհեր են եղել, ամեն տարի հասկանում եք, մենք չենք ունեցել մի տարի, որ զոհեր եւ վիրավորներ չունեն, եւ դա է նրանց պատկերացրած խաղաղությունը։ Մեր պատկերացրած խաղաղությունը դա չի։ Մեր պատկերացրած խաղաղությունն է նա, որ ինչպես հիմա սահմանին ոչ կրակոց կա, ոչ զոհ կա, ոչ վիրավոր կա։ Եվ ես եկել եմ ձեզ ժողովուրդ շնորհավորելու Հայաստանի Հանրապետությունում հաստատված խաղաղության առիթով։ Բայց այսօր շատերն են թիրախավորում խաղաղությունը։ Եվ ես խաղաղությունը, որը 9 ամսական է ժողովուրդ, ես խաղաղությունը համատում եմ 9 ամսական խաղաղությունը համատում եմ 9 ամսական երեխայի հետ։ Ես շատ ահնչում, հիմա խաղաղությունը կա, թե չկա, խաղաղությունը իրական է, թե անիրական է։ Ես ասում եմ, եկեք նայենք 9 ամսական երեխային, 9 ամսական երեխան իրական է, թե իրական չի։ Կա թե չկա, անհատա թե անհատ չի, ավելին 9 ամսական երեխան, որտեղ 9 ամսական երեխա կա, նա այդ ընտանիքի ամենակարևոր եւ ամենասիրված անդամն է։ Նա այդ ընտանիքի ուրախության եւ երջանկության աղբյուրն է։ Եվ այդպիսին է նաեւ մեր Հայաստանը, այդպիսին է նաեւ մեր խաղաղությունը, որովհետեւ այսօր մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ուրախ պետության է վերածվել։ Հայաստանի Հանրապետությունը դարդոտած պետությունից վերածվել ուրախ պետության։ Ես ասում եմ, այդ փետրվարի վերջին մենք այդ ուրախ ավտոբուսը նստեցինք, ճամփա ընկանք եւ մենք այսօր հասել ենք ուրախ Հայաստան եւ դրա համար ուզում եմ բոլորիդ շնորհավորել։ Ժողովուրդ, սա չի նշանակում, թե մենք որևէ մեկին մոռացել ենք, որևէ զրկանք մոռացել ենք, որևէ զոհվածի մոռացել ենք, չի նշանակում։ Դա նշանակում է ընդհակառակը, եւ ես միշտ ասում եմ, մեր բոլոր զոհերի հիշատակը հարգելու լավագույն միջոցը խաղաղ, բարեկեցիկ, ազատ, ժողովրդավարական, արդար եւ զարգացած Հայաստանի Հանրապետությունն է։ Մենք պետք է հաղթահարենք այդ շղթան, այդ ցիկլը, որ պիտի մենք անընդհատ պատմական ցիկլերի մեջ ընկնենք ու անընդհատ ինքներս մեզ զոհաբերենք ուրիշների համար։ Էսա պատմական փոփոխության ամենամեծ տրամաբանությունը եւ մեր պատմությունը վերլուծելով մենք հասկանում ենք, որ մեր մեծագույն խնդիրը հետեւյալն է, որ մենք թույլ չտանք այլևս, որ ուրիշները մեզ օգտագործեն ուրիշների դեմ եւ օգտագործելուց հետո դեն շպրտեն։ Սա մի պատմական փուլ է, որ մենք ասում ենք, մենք այդ ցիկլից դուրս ենք եկել, մենք թույլ չենք տալու, որ մեզ ուրիշները օգտագործեն ուրիշների դեմ եւ օգտագործելուց հետո դեն շպրտեն։ Եվ այսա պատճառը, որ մենք եկել ենք ձեզ ասելու, որ մենք այո, մեր սխալներից, մեր ձախողումներից, մեր բացողումներից արել ենք հետևություններ, ձեր աջակցությամբ, ձեր պաշտպանությամբ եւ այսօր Հայաստանի Հանրապետությունը պետությունա ավելի քան երբևէ, անկախա ավելի քան երբևէ, զարգացածա ավելի քան երբևէ, անվտանգա ավելի քան երբևէ, ազատա ավելի քան երբևէ եւ ժողովուրդը դուք հասկանում եք, ես գնացել եմ Աջափնյակ, 90 տարեկան մարդը մոտենում է ինձ ասում շնորհակալություն։ Ես ասում եմ երևի թոշակի համար կասի, երևի առողջության ապահովագրության համար կասի, մարդը ասում է շնորհակալություն, որ ազատություն ես բերել այս ժողովրդին, 90 տարեկան մարդը,
Եվ զարմանալի չի, որովհետև 90 տարեկան մարդը ավելի լավ գիտի ազատության գինը, որովհետև 90 տարեկան մարդը Ստալինն էլ ա տեսել, Բրեժնևն էլ ա տեսել, Գորբաչովն էլ ա տեսել, բոլորին տեսել ա, եւ ինքը 90-ամյա մարդը գալիս ասում է շնորհակալություն ազատության համար, եւ ես ձեզ ժողովուրդ շնորհավորում եմ նաեւ այդ ազատության համար։ Ես շնորհավորում եմ այդ ազատության համար, որ Հայաստանի քաղաքացին ամենայն հարգանքով կարամոտեն վարչապետին իր պրետենզիաները ներկայացնի, ընդհուպ գոռա, ընդհուպանիցի եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ դուք չեք տեսնի Պողոս Պողոսյանի կրկնություն Հայաստանի Հանրապետություն, դուք չեք տեսնի, որ մի հատ համբալի ասիդ բարև ռոպ տանեն զուգարանում, ծեծելով սպանեն, դուք դա այլևս չեք տեսնի։ Եվ ես ես առիթով շնորհավորում եմ ձեզ, բայց ես ամեն ինչ ամենակարևորը չի, ես ամեն ինչ ամենակարևորը չի ժողովուրդ, ամենակարևորը այս ընտրությունների ամենակարևոր անելիքը եւ իմաստը հետեւյալն է, որ մենք իրար հետ եւ դուք առաջին հերթին պետք է տեր կանգնենք խաղաղությանը, որովհետեւ այդ 9 ամսյա խաղաղությունը 9 ամսյա երեխայի հետ ունի նաեւ մեկ այլ ընդհանրություն, որ եթե այդ երեխայի նկատմամբ խնամք չտանենք, այդ երեխային չխնամենք, այդ երեխան չի ապրի, այդ երեխան ոտի չի կանգնի։ Եվ շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը տեր կանգնի խաղաղությանը։ Խաղաղությանը տեր կանգնելու համար հարկավոր է, որ գնաք ընտրական տեղամասեր եւ գործեք հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, մեծամորին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Ժողովուրդ մեքենան հետ է տալիս, մի քիչ ազատ եք, մեքենան հետ է տալիս։ Ջան, դա բոլորը Ժողովուրդ մի քիչ միկրոֆոնը հետ է տալի մեքենան։ Հեսա կտա։ Շորդ մեքենան մի քիչ հետ են տալիս, զգուշ մեքենայի հետևից ընկում, մի մետրի չափ, մետրի կես չափ փոխեցնա։ Փոխեցնա, փոխեցնա։ Իքչեմ։ Որդուջան մեքենան հետ է տալի, Մեքենան լավը։ Հիմա ով որ ուզում է քարտեզ տանա, նկարելի սենց եկեք նկարելի։ Մի վարկան է, Զորբայություն չի բրխելու։ Չի գնակ, սպասեք։ Գնաց։ Դենցին դեր։ Այս սկզբից երեխեք։
Ժողովուրդ ցանկություն ունի նկարվելու, խնդրում եմ ապարատը բացած վիճակում մոտեցեք, էլի։ Բայց ինքը եթե գերազան չի կասել, գովսեղրանը, սիրված ապուծի կյանի, լսի։ մեզ մոտ է, մեկ այս Մեր հայոտ լեսին Են կողմը։ Կտրել է նա հանձ աշխարհից, ես ինքները շավանդակ։ Ով է բաղա կրան։ Այն բոլորը Spasek, hami yok, spasek, mayın mi doğratek, mi bakalım, Ստեչի։ Երևանը գնաց։ spasek. Ima burgera çek karalı, spasek. Ya taraf güzel, mayın güzel. Նա հետ ասել է դրա։ Էսա միրո Այսպես տոն ասա, այս կողմից մոտեցեք։ Մոտետնա։ սպասեք։ Ակո չէ, գար։ Ապշտակություն, որպես քրեական, դիմերով դարձել է, լսել է մի տարի, այդ 1,720,000-ը նայելի ինշուրած կապավակ գրազանությունը փոխանցել է, Converse բանկի ստացել է, ինքը ստացել է, ինձ չի տվել։ Դատարանի որոշումը չի կա, դատարանի որոշումը կա, և նորից որ տվել է, ես ձեզ եմ նույնիսկ գրել ես ձեզ հետ կոտարնում եմ, ես Սերջի, ոչ հայանի Սերժ ժամանակաշտարում, ոչ աշխատավար կամարում եմ,
Դասերը զարթարած ես շատ գող եմ չափի դուր արել խոսել եմ հիմա ընդհանուր եմ միասին 83,000 ես շատ գող եմ ամեն ինչից ինձ ոչ մի բանով միայն ինձ հասանել եմ աշխատանում եմ երկրորդ կարգով իմ մեծ ինձ վերադարձի ապահովական դատը շահել է հա դատը շահել է բայց ներկայացնեն ասել են ինքը կողմով գումարվեցել իր հաշվին ոչինչ չունի դա ոնց ալի իրա եղբայրն է ինձ վրա երկար է այդ հապուճը բանը հապելը այդ քրականը մարտացել է ինքը բայց եղբայրն է դատարանը հասկացա բայց չէ որ դա եղբայրն է ինձ վրա երկար Տաղջան ինքոն տարեք էլի Են կողմով էլի դուս եկեք Ես չեմ Ես մազ կասկած չունեմ, բայց ինձ տնամ ես եմ ստացել խոսարմել այս մեծան մի տարի իր ամոտ Ես ակնական համանք է Իսկ եթե ինքը նորից են ինձ հապաշել եմ Հունքերը, ես թեզ ասել եմ անարդարենի հեզարում, մտես են շիռիմ հողնը, չինք նետը վերցրել, այդ ծիսակ հողի վրա տրել, իսկ նամակ ունեն կամ նամակը քեզ կամ մենակ խնդրում եմ դու արդար լուծում տաս Են կողմով դուս անցեք, դուք մոտեց, սպասեք երեք սպասեք Որքան ես էլ բաններ, նորաբաց ինձ ձեր պրակտիկա ես հիմա հազարավոր Իրանից եկել է, երկրորդ հետո, այս ամեն ամիս է ես եզանից շատ Երեխեք ձան հետո ես ձեր դարձի իմացեք, բայց անգամ շնորհակալություն ինձ դու պատասխանեք, ես արդարադատությունից վարչությունից ես վաճառել ձեզանից է շատ հանձնանով կա, ես չեմ կարող միջամտեմ իրական ինձ առաջար Համիշ շնորհակալություն հավեկեցիք երբեք չեմ բայց արագացրով ձեզանից պատասխանեցի 21 կրիներ եմ դրել բայց ձեզանից չեմ ստացել Ես տպած եմ որ ձեր խուժում այլ աշուրուպը просто գները գորուսերեն եմ ասում я աչաջից եմ ինձ նամներ ես այդտեղ ծնվել եմ երեխաներին վախանում վախանում շատ բան եմ տեսեք հաստեղ են մանգում պապապը Երևանի բայց տարվա մեջ ինչ տեսա ничего не сравнить то что мы видели с 88 года это если նորակալով կարելի է Ժորժ ջան, մենք արդեն ուշանում ենք եւ պետքա շարժվենք, ես ներողություն եմ խնդրում։ Հիմա ուղղակի սենց անցնելով քարտեզ ում կհասցնեմ, բայց նկարվել չենք հասցնի, որովհետեւ շատ քարտեզ սենց դուրս կգան քարտեզ բաժանելով։
Պարոն Փաշինյան, ես Ռուսաստանի պետությունները մի քանի ամեն Պարոն վարչապետ, կարամ ձեզ օգնեմ։ Ասեք, երեխեք նայ Ապա հետ գնա։
Հարազատ իրարից ու շատ պետքա ամյաներին, բաներին, Ժողովուրդ, եկան մենք, այսպիսիներ մեծ ամորը սիրում ենք։